ինչ վերաբերվում է նախկին ու չնախկիններին, որ ամսի 21-ին հունիսի Նիկոլը լինա նախկին, այդ վարձում ենք ինչ, ինչ եմ տանում, նախկին բարը ես մեր ընդհանուր ընկալումը կերծ օրակարգա, երբ որ մենք իսում ենք նախկինների և չնախկինների կամ ներկաների, մենք կորցնում ենք վանդակությունը։ Հիմա դուք այդ հարցը կարող եք ուղղել ցանկացած այսօրվա մեր համայնքների ղեկավարներին, բայց առաջարկում եմ եկեք դատենք գործերով։ Հենց հիմա դրա մասին էլ ասելու եմ։ Դուք տեսեք, համարյա բոլորս եղել ենք այո հանրապետական կուսակցության անդամներ, մեկը մի քիչ ավել, մեկը մի քիչ պակաս, եւ չենք ամաչում դրանից, որից եմ կրկնում, եկեք գործերով դատենք։ Այն ինչ որ հիմա Նիկոլը բղավում այս երկարին ու մենակ բղավում է, 16 թվից մենք արդեն կատարել ենք այդ կոռուպցիայի դեպ պայքարը, այդ աշխատանքները արդեն կատարված են, թե ներդրումների առումով։ Գնացեք ունիք ամեն ցանկացած բիզնեսմենի, հարկ կանգնացեք փողոցում, միջին խոշոր կապ չունի, ասեք ո՞նց է եղել այն ժամանակ, դանդես բոտոր բոլոր պատասխանները կտան դրա վերաբերյալ։ Պատահական չէր, որ մենք երբ որ ստանձնեցինք Սյունիքի մարզը, ու ես որպես մարզպետ, Սյունիքը գտնվում էր բոլոր ցուցանիշներով վերջի տեղը, մեկ տարի հետո մենք ակել ենք ցուցանիշները առաջի տեղով, թե ներդրումային, թե սոցիալական, թե սեփական հարկերի մասով, բոլոր ցուցանիշներով եղել ենք առաջի տեղում։ Ինչ վերաբերում է հանրապետական կուսակցությանը, եթե հիշում եք, մեր շոգ մեծամասնությունը քաղաքապետերի, ընկվել են հանրապետական կուսակցության շարքերը 16 թվականից, ու կարող է մեկը մի քիչ ավել։ Ինչ էր կատարվում այն ժամանակ, Կարեն Կարապետյանը երբ որ դարավ երկրի վարչապետ, փոխվեց իհարկե ինչ-որ մոտեցումներ այդ թվում հանրապետական կուսակցությունում, և խնդիրներ էր դրվում, որպեսզի այդ օդիոս ֆիգուրների լճացումից փորձեն ազատվեն, անկան կուսակցությանս և առողջացնեն կուսակցությունը ավելի, և մենք որոշում կայացրեցինք, որ չենք կարող դրսից դա անել, քանի որ ներսում կար որոշ խաղի օրենքներ, և դրա համար որոշումը կայացվեց, որ ընդգրկվենք որոշ կուսակցության շարքերում։ Կրկնում եմ, դա մեր համար շատ լավ փորձ էր մեր հիմիկվա կուսակցաշինության գործում։ Ինչ վերաբերում է դուրս գալուն, հիմա ասեմ, և կատարվեցին այդ բազմաթիվ ներդրումները և այդ առողջացումը մարզային, մարզում, և եկավ այս ապաշնոր թիմը, մենք շատ լավ պատկերացնում ենք, որ կվտանգենք այդ նույն մեր ներդրող ընկերներին, ոչ միայն մեր ընկերներին, և որոշում կայացվեց դուրս գալ կուսակցությունից, որպես իրանց հարվածից հանենք։ Ինչքանով դա հաջողվեց, ինչ որ միտեղ այո, միտեղ միգուցե ոչ, բայց հիմնական խնդիրը դա էր։ Այդ մասով այսքան ես ձեզ կարողացա արդեն պատասխանել։